Սերժ Սարգսյանի նախաձեռնած սահմանադրական փոփոխությունների դեմ պայքարող չեք անցկացնի շարժումն ավարտել է բանակցությունները քաղաքական ուժերի հետ, պատրաստվելով առաջիկա համաժողովին, որտեղ հրապարակելու են ոչի միասնական ուղերձը։ Նախաձեռնության անդամ Արշակ Մուսախանյանի փոխանցմամբ իրենց հետ պայքարելու պատրաստակամություն են հայտնել Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորած Հայազգային կոնգրեսը, Ստեփան Դեմիրճյանի Հայաստանի ժողովրդական կուսակցությունը, Ժիրայր Սեֆիլյանի նախաձեռնած հիմնադիր խորհրդարանը, պատասխանի են սպասում նաև փոփոխությունները մեր ժող Հրանտ Բագրատյանի «Ազատություն» և Ռաֆի Հովանիսյանի գլխավորած «Ժառանգություն» կուսակցություններից։ Չեք անցկացնի նախաձեռնության հավաքին մասնակցելու են նաև փաստաբաններ, քաղաքացիական շարժումներ, դրական պատասխան կա ոչ թալանինից, ոտքի Հայաստանը գուցե միանա։ Համաժողովը Մուսախանյանի փոխանցմամբ կենտրոնանալու է ոչ թե հրապարակված նախագծի բովանդակության, այլ այն քաղաքական մթնոլորտի վրա, որում իշխանություններն ուզում են անցկացնել հանրաքվեն։ Ընտրությունները կեղծվել են և ընտրությունների նկատմամբ չկա վստահություն հանրության մոտ, և սահմանադրական փոփոխությունները նշանակում է հանրաքվե և ընտրական պրոցես։ Ոչ լեգիտիմ իշխանությունները իրավունք չունեն ոչ մի առումով նախաձեռնել սահմանադրական փոփոխություններ։ Սերժ Սարգսյանը կազմակերպում է իր գործիչների հետ կազմակերպում է ֆոտոսեսիա, մենք էլ փորձելու ենք իսկապես ընդդիմադիր ուժերի և միավորների հետ փորձել համագործակցել և ճակատ ստեղծել դիմադրության։ Հրճակելով ոչի շարժման մեկնարկը, երիտասարդները օգտվելու են պայքարի տարբեր միջոցներից, այցելելու են մարզեր, առաջիկա հանրահավաքը ամենաամբոստ քաղաքի համբավն ունեցող Գյումրիում կլինի, ապա ցույցեր խորհրդարանի դիմաց բարեփոխումների փաթեթիկ քննարկմանը զուգահեռ։ Երևանյան մեծ հանրահավաքը բացառված չէ։ Եթե անգամ քաղաքական վերջին շրջանի տարբեր հարցերի շուրջ եղել են տարակարծություններ, բայց բոլորը շատ լուրջ են վերաբերվում այս մարտահրավերին և ամեն տարաձայնությունը փորձում են դնել մի կողմ և միավորվել ոչի շուրջ։ Նախաձեռնության համակարգող Դավիթ Հովանիսյանն իրենց պայքարը փուլերի է բաժանում։ Առաջին խնդիրը անել հնարավորը, որպեսզի բանը չհասնի հանրաքվեի։ Իշխանությունները ամեն ինչ անելու են, որպեսզի կեղծեն հանրաքվեն։ Մենք հիմա փորձում ենք այդ համախմբման միջոցով ստանալ առավելագույնս մոբիլիզացված հրապարակ, որպեսզի դա կարողանա այնպիսի ճնշում լինի իշխանության վրա, որ իշխանությունը հրաժարվի։ Դավիթ Հովանիսյանը բացատրում է, ինչու չարժե հավատալ Սերժ Սարգսյանի խոսքերին, թե չի հավակնում նախագահի, վարչապետի ու խորհրդարանի խոսնակի աթոռներին։ Այդ դեպքում որ նպատակից ելնելով է նա փորձում այդ փոփոխությունները նախաձեռնել։ Արդյոք մարդ, որը եկել է իշխանության ընտրությունները կերտելու միջոցով, եկել է մարտի 1-ի միջոցով, այդպիսի բարի նպատակներ ունի, որ ինչ որ որևէ դրական բան անի, իհարկե ոչ, այդ ամեն ինչը արվում է իր անձնական իշխանության վերատարության համար։ Ընդամենը 2 ամիս առաջ Սերժ Սարգսյանը խոստացավ, որ միջև աուդիտի անցկացումը էլեկտրաէներգիայի թանկացված մասը պետք է սուբսիդավորվի։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ արդեն այնպես չեղավ, ինչպես որ խոստացվել էր։